Գիտեսեք, քաղաք Մարտայի կալբատը Ուշից ավելի քան 350 կիլոմետր հեռու Սյունիքի սահմանապահ Բարձրավան գյուղում լավատես չեն մարդիկ։ Լսել են Նիկոլ Փաշինյանի շաբաթասկզբին ոսկեպարում առած հայտարարությունը։ Սյունեցիների մտահոգությունները էլ ավելի են խորացել։ Մենք հիմի կարանք ստեղից դուրս գան, գնանք ասենք, չէ, չկա, այնել չկա, այնել չկա, այնել չկա։ Դա նշանակում է, որ շաբաթվա վերջ պատերազմն է սկսելու։ Ժողովրդին վախեցնում են պատերազմով, որ չտանք պատերազմն լինելու։ Բայց դե պատերազմ չլինելու որն ունեք, ամեն օր էլ պատերազմի մեջ եք։ 3.5 տարի է անցել այն նորից, երբ Բարձրավանի քտի տակ շուրնուխի գրեթե կեսը թշնամուն հանձնվեց, ու այս կողմերում ապրողների կյանքը փոխվեց 180 աստիճան։ Բարձրավանում չեն ուզում, որ ոսկեպարծիները, կիրանցիները, բաղանիստիները իրենց բախտին արժանանան։ Ձեզ վերջ էս պատերազմները, քանիսն եք զիջել, քանի անգամ եք մեկ զիջել։ Ես կսազլաչինի, չգիտեմ են։ Ղարաբաղից, Ղարաբաղի գյուղերից, քանի անգամ եք մեկ զիջել, ինչ եք ավելացրել։ Կորցնելուց բացի մեկ ոչ մի բան չեք ավելացրել։ Հայաստանի Հանրապետությունը սա է։ Փաշինյանը ավելացնում, թե պակասեցնում է Հայաստանի տարածքը ոսկեգույն այս ուրվագիծը թափահարելով, թղթապանակից երբեմն նաև արտվաշենը խորհրդանշող մի կետի քանելով։ Հայաստանի Հանրապետությունը սա է։ Իր տնից արդեն 5-րդ անգամ տեղահանված Սեդատատը Արցվաշենում է ապրել, 1992-ին տեղափոխվել Արցախ, մի քաղաքից մյուսը։ Կյանքի 70 տարում 2023-ի սեպտեմբերին 12 հոգանոց ընտանիքով տեղափոխվել է Բարձրավան, Արցվաշենը նորից հայերով բնակեցնելն անհնար է, ասում է։ Հետի 4 կողմ ադրբեջանցիքին, ոնց կտան մեզ։ Սարատովնա, էտա Գեդաբեկնա, Արցվաշենը, ոնց ասեմ, որ Տաուշի բանի գյուղերը հետ համեմատ է սախի, համեմատ է, էտի 4 կողմը թուրքեր են։ Վախ ունի 70-ամյակինը, որ Տավուշից հետո հերթը էլի կհասնի Սյունիքի գյուղերին, ստիպված կլինի 6-րդ անգամ գաղթել, այս անգամ թողնելով Բարձրավանը։ Նիկոլը չգիտեմ ինչ անեմ մեր գլխին։ Այդ նույն անհանգստությունը շուրնոխում էլ ունեն։ Շուրնոխում էլ կա, շուրնոխեցին էլա, որոտանցին էլա, Բարձրավանցին էլա, ամբոստինեցիները։ Բարձրավանում լսել են Տավուշցիները մտադիր են զենք վերցնել ու մինչև վերջին մարդը պայքարել իրենց հողի համար։ Ես համաձայն եմ ժողովրդի հետ, որ պիտի պաշտպանվի հողերը։ Զենք վերցնեն։ Այո։ Մեկ այդ հողերը տալուց հետո նեհես չէ, որ սուսանելու ու նստի, էլի է ուզելու։ Կարեկցա մեր գյուղը տան, այդ ամենափիս բանն է։ Արդեն 3.5 տարի կիսված շուրնուխ մտնել մեր նկարահանող խմբին այդպես էլ չհաջողվեց։ Պարզվում է, սեփական երկրի տարածքում շուրնուխցու տուն թեկուս հյուր գնալու համար Հայաստանի քաղաքացին թույլ տվություն պետք է ունենա ազգային անվտանգության ծառայությունից։ Տեղ-տեղ գրունտային, տեղ-տեղ ասֆալտապատ ճանապարհով մենք մեծ դժվարությամբ փորձեցինք հասնել շուրնուխ, սակայն ազգային անվտանգության ծառայության սահմանապահները մեզ արգելեցին մուտք գործել գյուղ, պատճառաբանելով, որ ազգային անվտանգության ծառայությունը պետք է թույլտվություն տա։ 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո գրեթե կիսով չափ Ադրբեջան դարձած շուրնուխ մենք եկել էինք մարդկանց հետ զրուցելու, հասկանալու, թե ինչ կարծիք ունեն Տավուշի 4 գյուղերի հազման վերաբերյալը, քանի որ 3.5 տարի առաջ այդ մարդիկ իրենց սեփական կաշվի վրա էին զգացել այդ ամենը։ Նաև եկել էինք տեսնելու, հասկանալու, թե ինչ փուլում են շուրնուխի 13 այն տները, որոնց շինարարության սկիզբը տրվել էր 2021 թվականին և 5 անգամ հետաձգվել էր դրանց շինավարտը։ Էդգար Ղուշչյան, Հենրիկ Համազասպյան, Հայլյուր, Սյունիքից։